Բարև ձեզ։ Եկեք միասին սովորենք մաթեմատիկան հենց 4-րդ դասարանից։ Ես կփորձեմ ձեզ համար հնարավորինս պարզ եւ հասկանալի ձեւով բացատրել դասակրկում ներառված դասերն ու վարժությունները։ Այս եւ մյուս ինվիդիոները նպատակ ունեն ամրապնդել դպրոցում ստացած գիտելիքները, իսկ նրանք, ովքեր արդեն իսկ հեշտությամբ հասկացել են այս դասի թեման եւ կատարել են վարժությունները, կարող են նայել հաջորդ վիդեոները, որոնք ես ժամանակի ընթացքում կտեղադրեմ իմ էջում։ Եկեք սկսենք։ Դաս 1-2 մեր այսօրվա դասի թեման է թիվ եւ թվի բնութագրում։ Ցանկացած թիվ, լինի դա մեծ կամ փոքր թիվ, բնութագրվում է առանձին նիշերի օգնությամբ։ 0-ից մինչև 9 նիշերի միջոցով։ Դասագրքի տրված օրինակից այստեղ տրված է 257426 թիվը։ Այս թիվը նույնպես կազմված է առանձին միավորներից, առանձին նիշերից, եւ ամեն մի նիշ, ամեն մի թիվ գրված է մի կարգում։ Օրինակ 6 թիվը գրված է միավորների կարգում, եւ այն ցույց է տալիս, թե քանի միավոր կա միավորների կարգում։ 2 թիվը ցույց է տալիս, թե քանի տասնյակ կա տասնյակների կարգում։ 4-ը գրված է հարյուրակների կարգում, եւ ցույց է տալիս, թե քանի հարյուրյակ կա այստեղ։ 7-ը ցույց է տալիս, թե քանի հազարյակ կա հազարյակների կարգում։ Իսկ 10 հազարյակների կարգում գրված է 5, որը ցույց է տալիս, թե քանի 10 հազարյակ կա այս տրված թվի մեջ։ Իսկ այս 2-ը ցույց է տալիս, թե քանի 100 հազարյակ կա 100 հազարյակների կարգում։ Այսինքն, ինչպես հասկացանք, կան թվերի մեջ կարգեր, իսկ այդ կարգերում գրված թվերը ցույց են տալիս, թե տված կարգում գտնվող միավոր կլինի տասնավոր, հարյուրավոր կամ հազարավոր, եւ այսպես շարունակ, ինչքան կա դրանցից։ Հիմա կատարենք մի քանի վարժություններ եւ դրանից արդեն իսկ ավելի պարզ կդառնա այս տրված արտահայտությունները եւ դրանց մաթեմատիկական նշանակությունները։ Սկսենք առաջի վարժությունից։ Ես այսպես պատրաստել եմ ձեզ համար, սկսենք այստեղից։ Առաջինը։ Ըստ հարցաշարի բնութագրիր դրված թվերից յուրաքանչյուրը։ Այստեղ տրված են մեր հարցերը, 3 հատ հարց այս սյունյակում եւ 3 հատ հարց մյուս սյունյակում, իսկ վերևը տրված են 3 թվեր։ Առանձին-առանձին մենք կարող ենք համարակալել թվերը, այսպես։ Օրինակ, սա կլինի մեր առաջին թիվը, սա կլինի մեր երկրորդ թիվը, իսկ սա կլինի մեր երրորդ թիվը։ Առաջին, երկրորդ եւ երրորդ թվերը։ Առաջին թիվը ես բարձրացան կարդամ ձեզ համար, կլինի 4625 թիվն է, երկրորդը 45752 թիվը, իսկ երրորդը 725228 թիվն է տրված։ Հիմա փորձենք պատասխանել հարցաշարի հարցերին բոլոր տրված 3 թվերի համար։ Մենք կարող ենք հարցաշարի հարցերը հեշտության համար այսպես համարակալել, օրինակ, սա կլինի մեր առաջին հարցը, սա երկրորդ, սա երրորդ, սա կլինի մեր 4-րդ հարցը, սա 5-րդ հարցը եւ սա 6-րդ հարցը։ Հիմա պատասխանենք առաջին հարցին։ Քանի նիշ ունի առաջի, երկրորդ եւ երրորդ թիվը։ Որպեսզի իմանանք, քանի նիշ ունի, պետք է հաշվենք նիշերի քանակությունը։ Օրինակ, առաջի թիվը կունենա 1, 2, 3, 4, այսինքն ունի 4 նիշ։ Երկրորդ թիվը նայենք, ունի 1, 2, 3, 4 եւ 5, այսինքն երկրորդ թիվը ունի 5 նիշ։ Հետո նայենք երրորդ թիվը։ Ինչպես արդեն կրահեցիք, ունի 1, 2, 3, 4, 5 եւ 6 նիշ։ Մենք կարող ենք ասել, որ առաջի թիվը 4 նիշ է, երկրորդ թիվը 5 նիշ եւ երրորդ թիվը 6 նիշ թիվ է դրված։ Այսպեսով պատասխանեցինք մենք առաջի հարցին։
Գանք երկրորդ հարցը. Քանի հազարյակ է պարունակում? Նայենք առաջի թիվը. 4625-ը պարունակում է 4 հազարյակ. Նայենք երկրորդ թիվը. Տրված է այստեղ 45752, ինչպես արդեն իսկ հնչում է, այստեղ կա 45 հազարյակ. Եվ նայենք երրորդ թիվը, այստեղ տրված է 725228 թիվը, եւ այստեղ կա 725 հազարյակ։ Կարող եք ընթացքում սեղմել ընդմիջման կոճակը եւ փորձել ինքնուրույն ձեր մտքի մեջ հասկանալ կամ բարձրացնել նույնպես կրկնել։ Սրանով պատասխանեցինք մենք երկրորդ հարցին եւ անցնենք երրորդ հարցը։ Քանի հազարյակ կա հազարյակների կարգում։ Փորձեմ ես այս բառը ընդգծել։ Հիմա բացատրեմ, թե ինչի համար։ Ինչպես նաեւ տեսնում ենք, երկրորդ եւ երրորդ հարցերը իրար շատ նման են, բայց այստեղ երրորդ հարցում հարցնում է. Քանի հազարյակ կա հազարյակների կարգում։ Նայենք առաջի թիվի մեջ հազարյակների կարգում կա միայն 4 թիվը։ Դա նշանակում է, որ առաջի թվի մեջ կա հազարյակների կարգում 4 հազարյակ։ Կան երկրորդ թիվը։ Հազարյակների կարգում այստեղ կա միայն 5 թիվը, այսինքն մենք կարող ենք ասել, որ այստեղ կա 5 հազարյակ։ Եվ կան երրորդ թիվը, այստեղ նույնպես հազարյակների կարգում գրված է 5 թիվը, որն է նշանակում է, որ հազարյակների կարգում կա 5 հազարյակ։ Այսպիսով պատասխանեցինք մենք նաև երրորդ հարցին եւ անցնենք առաջ։ Գանք 4-րդ հարցը։ Որն է այդ թվի հարյուրավորը։ Նայենք առաջի թիվը։ Հարյուրավորը այստեղ 6 թիվն է, քանի որ այն գրված է հարյուրավորների հարյուրակների կարգում։ Նայենք երկրորդ թվին։ Այստեղ հարյուրակների կարգում գրված է 7 թիվը։ Նշանակում է այս թվի հարյուրավորը 7 թիվն է։ Եվ գանք վերջին երրորդ թվին, այստեղ տեսնում ենք, որ հարյուրակների կարգում գրված է 2 թիվը, այս 2 թիվը, եւ նշանակում է, որ այստեղ հարյուրավորը մեր 2-ն է։ Սայլ պատասխանեցինք, անցնենք 5-րդ հարցին։ Քանի միավոր է պարունակում։ Առաջի թիվը, որ կարդում ենք, ասում ենք 4625։ Այստեղ կա 4625 միավոր։ Երկրորդ թիվը 45752-ը հենց այդքան էլ միավոր պարունակում, այսինքն այստեղ կա 45752 միավոր։ Իսկ երրորդը պարունակում է 725228 միավոր։ Հասկանում ենք, չէ՞, այսինքն 5-րդ հարցում հարցնում է ընդհանուր միավորների քանակը տրված թվի մեջ։ Անցնենք 6-րդ հարցին։ Այ արդեն 6-րդ հարցը, որը նույնպես շատ նման է հարցադրման միջոցով 5-րդ հարցին, այստեղ հարցնում է. քանի միավոր կա միավորների կարգում։ Այստեղ նույնպես պետք է ընդգծենք միավորների կարգը, այսինքն այստեղ կոնկրետ հարցնում է, թե քանի միավոր կա միավորների կարգում։ Առաջի թվի միավորների կարգում գրված է 5 թիվը, որը նշանակում է, որ այս թվի միավորների կարգում, այսինքն կա 5 միավոր միավորների կարգում։ Երկրորդ թվի միավորների կարգում, այս վերջի թվում գրված է 2, այսինքն այստեղ կա 2 միավոր։ Եվ երրորդ թվում, ինչպես կարող եք արդեն հիշությամբ կռահել, գրված է միավորների կարգում 8 թիվը, որը ցույց է տալիս, որ այստեղ կա 8 միավոր։ Մենք կարող ենք այսպես գրել
մտածել այլ թվեր, լինի դա փոքր կամ ավելի շատ մեծ թվեր, եւ դրանք նույնպես կտրված թվերի համար տանք այս նույն հարցերը եւ դրան համապատասխան կազմենք այլ թվերի համար նույն հարցաշարի պատասխանները։ Հիմա անցնենք եւս մեկ օրինակի, այսինքն երկրորդ բարժությանը։ Ես հա տեղափոխեմ մի քիչ վերև, կարող ենք առանձնացնել սրանք իրարից։ Հիմա անցնենք երկրորդը։ Երկրորդ բարժության մեջ տրված է կարթա թիվը, այստեղ տրված է մեր թիվը, այս թիվը եւ պատասխանի հարցերին։ Նախ բարձրաձայն կարդանք կապույտով նշված թիվը։ Այստեղ գրված է 48764։ Այսպիսով մենք կարդացինք տրված թիվը եւ պատասխանենք այս 3 հարցերին։ Մենք կարող ենք նույնպես հարցերը համարակալել առաջին, երկրորդ եւ երրորդ։ Առաջին հարցը. ի՞նչ է ցույց տալիս 6 թվանշանը տրված թվի գրության մեջ։ Մենք տեսնում ենք, որ 6 թվանշանը գրված է այս կապուտով նշված թվի տասնյակների կարգում եւ ցույց է տալիս, որ տասնյակների կարգում կա 6 տասնյակ։ Կանգ երկրորդ հարցը։ Ինչ ցույց կտա 6 թվանշանը, եթե տրված թվի առաջին թվանշանը ջնջենք։ Հիմա տեսեք։ Գրենք այստեղ մեր տրված թիվը 48764։ Հիմա փորձենք առաջի թվանշանը ջնջել։ Ես տեղափոխեմ այս թվանշանը եւ տեսնենք ինչ է կատարվում։ Առաջի թվանշանը ջնջելուց հետո այստեղ մնում է 8, 7, 6, 4 թվերը, որոնք միասին կազմում են արդեն 8764 թիվը։ Ինչպես տեսնում ենք, 6 թվի հետ կապված առանձին ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել, այն մնացել է իր տեղում եւ փոխվել է ընդամենը թվի ամբողջ արժեք, այսինքն մենք ստացել ենք 48764-ից ընդամեն 8764, բայց այն ինչ վերաբերվում է 6 թվին, ոչ մի փոփոխություն այստեղ տեղի չի ունեցել, այն շարունակում է մնալ տասնյակների կարգում։ Հասկանալի է, չէ՞։ Այսինքն եթե դիմացից առանձնացրել ենք գրված թիվը, ջնջել ենք դրանից, 6-ը մնացել է նույնպես իր տեղում, ոչ մի բան չի փոխվել այստեղ։ Հիմա գանք երրորդ հարցը։ Ինչ ցույց կտա 6 թվանշանը, եթե տրված թվի վերջին թվանշանը ջնջենք։ Գրենք 48000 764 եւ ըստ հարցաշարի տրված հարցի վերջից ջնջենք միայն վերջին թվանշանը։ Ես տեղափոխեմ աճ եւ կմնա այստեղ 4876 թիվը։ Կդառնա։ Ինչպես տեսնում ենք, արդեն 6-ը չի գտնվում տասնյակների կարգում։ Այստեղ թե 6 թիվը արդեն գտնվում է միավորների կարգում, որը ցույց է տալիս, որ այստեղ կա միավորների կարգում 6 միավոր։ Այսինքն, եթե վերջի թիվը մենք ջնջում ենք կամ հեռացնում ենք, հա, ինչպես որ ես այստեղ արեցի, 6-ը արդեն հայտնվում է միավորների կարգում։ Եվ դրանից, ինչպես նաև փոխվում է ընդհանուր թվի արժեքը, մեծությունը։ Նախկինում ունեինք 48764, իսկ հիմա ունենք 4876։
միայն շատ տարբեր թվեր են եւ 6-ը հայտնվել է արդեն իսկ միավորների կարգում։ Ուսով եմ հասկանալի է բացատրությունը։ Եթե կարիք կա, կարող եք սեղմել ընդմիջումը եւ փորձել ամեն ինչ հասկանալ։ Կամ կարող եք տվյալ հատվածը, որտեղ որ ավելի դժվար է կամ ավելի բարդ է կամ հասկանալու համար, փորձեք այդ մասը նորից լսել։ Անցնենք առաջ։ Անցնենք մեր երրորդ վարժությանը։ Նույնպես առանձնացնենք երկրորդ եւ երրորդ վարժությունները իրարից գծիկներով։ Երրորդ վարժության մեջ ասվում է. աստղանիշները փոխարինիր համապատասխան թվանշաններով։ Ես փորձեմ նորից նույնպես այսպիսով գրել եւ հերթականությամբ բացատրել, թե ինչպես պետք է կատարել նման վարժությունները։ Ան գրենք այստեղ 2-8, այստեղ գալիս է աստղանիշ, հետո ստանգրում ենք այստեղ 4, գումարած, այստեղ աստղանիշ, 5, եւ այստեղ ստացված գրած է 7, 1 եւ 2 աստղանիշներ իրար կողքի։ Հիմա նայենք։ Նախ պետք է հասկանանք, որ յուրաքանչյուր տրված աստղանիշի փոխարեն կարող են գրել միայն 1 թվանշան։ Մենք կարող ենք գրել, այսինքն 0-ից մինչև 9 անկած թվանշանները՝ 0, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 եւ 9։ Այսինքն միայն 1 թվանշան կարող են գրել աստղանիշի փոխարեն։ Դա լինի 0, 1, 2 եւ այլն մինչև 9։ Հիմա նայենք։ Այստեղ կատարվում է սյունյակներով կամ ինչպես նաեւ հայտնի է տակետակ գումարում եւ կարտարենք հերթականությամբ։ 4-ին, այսինքն միավորները գումարում ենք միավորների հետ, տասնավորները տասնավորների հետ, հարյուրավորները հարյուրավորների հետ, հազարավորները հազարավորների հետ։ Եվ ըստ գումարման արդյունքի գծիկի ներքևում ստանում ենք պատասխանը։ Հիմա տեսնենք միավորների կարգում։ 4-ին գումարվել է ինչ որ մի թիվ եւ ստացել ենք 7։ Այստեղ բնականաբար կարելի ասել, որ գումարվել է 3։ Ես փորձեմ այն թվերը, որոնք որ արդեն այստեղ լուծման մեջ ավելանում է, գրենք ուժ գույնը, որ դες համար ավելի բարձ ու հասկանալի լինի։ Բայ։ Ներողություն։ Այստեղ պետք է լիներ 3։ 4 գումարած 3 ստացվում է 7։ Նայենք երկրորդ տասնավորները։ Ինչ որ թվի գումարվել է 5, որ արդյունքում ստացված թվի վերջի մասնիկը, վերջի նիշը 1 է եղել։ Հիմա նայենք։ Քանի որ 1 միայն 1 թիվ կարող ենք այստեղ գրել, այսինքն 1 թվանշան, դա կլինի այստեղ մեր տված ունեցած այս թվանշաններից միայն 6-ը։ Այսինքն աստղանիշի փոխարեն կգրենք 6։ 5-ին գումարած 6 ստանում ենք 11։ 1-ը գրում ենք այստեղ, իսկ մյուս 1-ը պահում ենք մտքում։ 11-ը, այսինքն միավորը գրում ենք այստեղ, 10-ավորը պահում ենք մտքում։ 8-ին գումարած 5 ստանում ենք 13։ Դրան ավելացնում ենք մտքում պահած թիվը, ստանում ենք 14։ 4-ը գրում ենք այստեղ պատասխանի մեջ։ Մեկը պահում ենք մտքում։ Այստեղ ունենք 2, իսկ երկրորդ թվի մեջ արդեն հազարավոր չկա։ 2-ին արդեն պետք է գումարենք մեր մտքի պահած 1-ը։ Կստացվի աստղանիշի փոխարեն արդեն 3։
Արդյունքում ստացանք 3417. Կատարենք նաև այս մյուսը, հանումը։ Այստեղ կա 5, 3, կամ լավ գրենք ինչպես արդեն սկսել ենք կապույտ գույնով։ 5, 3, այստեղ գալիս է աստղանիշ, 5, 1, հանած, այստեղ աստղանիշ, 6, 4, 6 և աստղանիշ։ Դրում ենք գծիկը և գրում ենք նախ դրվածնել, այստեղ գրում ենք 4, աստղանիշ, 3, աստղանիշ, 2-ս։ Հիմա նայենք, մեկից հանած այն ինչ-որ մի թիվ, որ ստացել ենք 4, բնականաբար մենք հասկանում ենք, որ պետքա իրա ձախ գրված թվից մենք պարտք վերցնենք։ Դնում ենք այստեղ մի հատ գետիկ, որպեսզի հիշենք, որ այդտեղից պարտք ենք վերցրել, և հանում ենք 11-ից հանվել է ինչ-որ մի հատ թիվ, որը ստացել ենք 4. 11-ից ինչ թիվ պետք է անենք, որ գրենք ստանանք 4, բնականաբար 7. Այսինքն աստղանիշի փոխարեն կգրենք 7. Հիմա նայում ենք այստեղ գետին, նշանակում է մի հատ արդեն 5-ից մենք պարտք ենք վերցրել, այստեղ մնացել է 4. 4-ից հանել ենք 6, հասկանում ենք, որ 4-ից մի անգամից դուրս չի գալիս, պետք է իր նախորդ թվից պարտք վերցնենք։ 14-ից հանել ենք 6, ստացվում է այստեղ բնականաբար 8. Հիմա նայենք, այստեղ ինչ թիվ որ պետք է լինի, դրանից դեռ մի հատ մենք պարտք ենք վերցրել։ Եվ հանել ենք 4, արդյունքում ստացել ենք 3. Այսինքն ինչ թիվ պետք է լինի այստեղ, որ դրանից մի հատ պարտք վերցնենք, հետո հանենք 4, ստանանք 3. Այո, դա 8 թիվն է, հիմա գրեմ այստեղ 8, 8-ից հանած 4, պետք կալիներ 4, բայց քանի որ մի հատ էլ պարտք ենք վերցրել, այստեղ կմնա 3, այսինքն 7-ից հանած 4, ընդնում է 3. Նայենք այստեղ ինչ թիվ պետք կալինի, 3-ից 6 դուրս չի գալիս, պետք է մի հատ պարտք վերցնենք 5-ից, 13-ից հանած 6, կստացվի 7, նամա այս աստղանիշի փոխարեն պետք է գրենք 7. Եվ այստեղ տեսնում ենք, որ մի հատը պարտք ենք վերցրել, մնացել այստեղ 4, 4-ից հանել ենք ինչ-որ մի թիվ, որ ստացել ենք 2, բնականաբար այստեղ պետք է լինի 2-ս, 4-ից հանած 2, ստանում ենք 2-ս, անենք նաև մյուս վարժությունը այ համար, ես ատեղափոխեմ մի քիչ ներքև, որ բոլորը լինեն իրար կողքի։ Գրենք այստեղ աստղանիշ, 8, աստղանիշ, 4, գումարած, այստեղ միավորների կարգում աստղանիշ, մասնավորների կարգում 5, հարյուրավորների կարգում նորից 5, այստեղ մնում է ազատ, ից ենք քաշում, ստանում ենք այստեղ 7, 1 և 3 աստղանիշ իրար կողքի։ Հիմա նայենք, կատարում ենք գումարում այստեղ, 4-ին գումարվել է ինչ-որ մի թիվ, որ ստացել ենք 7, բնականաբար արդեն կարող ենք գուշակել, որ այստեղ պետք է լինի 3 թիվը, 4 գումարած 3, ստանում ենք 7, հաջորդը, ինչ-որ մի թվի գումարվել է 5, որ վերջում ստացվել է 1, եթե հիշում եք, նույնը արդեն մենք կատարել ենք առաջի վարժության
սկզբի մեջ, այստեղ։ Այսինքն այստեղ աստղանիշի փոխարեն պետք է լինի 6։ Քանի որ 6-ին գումարացինք, ստանում ենք 11, 1-ը գրում ենք այստեղ, իսկ 10-ի այդ 1-ը գրում ենք այստեղ, որ չմոռանանք, կամ պահում ենք մտքում։ Հիմա նայեք հաջորդը։ 8-ին գումարում ենք 5, ստանում ենք 13։ 13-ին էլ գումարում ենք մտքում պահած այս 1-ը, ստանում ենք 14։ Եվ այստեղ կգրենք 4 եւ 1-ը նույնպես կպահենք մտքում։ Այստեղ ոչ մի ուրիշ թիվ չկա, հա, որ այստեղ նայում ենք, այսինքն ինչ որ մի թիվ է, որին պետքա գումարենք նաեւ մտքում պահած 1-ը, որը ստանանք այստեղի թիվը եւ դա պետքա լինի 9-ից մեծ։ Այսինքն այո, ինչպես հասկացաք, այստեղ պետք է լինի 9-ը։ Քանի որ եթե այստեղ գրում ենք 9-ը, 9-ին կգումարենք մեր մտքում պահած 1 թիվը, կստանանք 10-ը։ Այստեղ կդառնա արդեն 0, իսկ նրա դիմացում կլինի արդեն 1։ Անցնենք վարժության B-րդ մասին, այսինքն B-ին։ Բառության B մասնիկին։ Գրենք այստեղ։ Ուտ աստղանիշ 45 գումարած 7 աստղանիշ 2 ստանում ենք այստեղ աստղանիշ 8 1 եւ նույնպես աստղանիշ։ Հիմա նայենք 5-ին գումարած է 7, այսինքն ստանում ենք այստեղ 12, նշանակում է առաջ աստղանիշի փոխարեն պետքա գրենք 2, 1-ը մտքում պահենք։ 4 գումարած ինչ որ մի թիվ, դրան ավելացած 1 ստանալու ենք 8, այսինքն աստղանիշի փոխարեն պետքա գրենք 3։ 4-ին գումարած 3 ստացվում է 7, ավելացած դրան գումարած 1, որը որ մտքում ենք պահել, կստանանք 8։ Հաջորդը։ Ինչ որ մի հատ թիվ գումարած 2, որ վերջում ստանում ենք 1։ Այս 1-ը ջնջենք, սա նախկինից էր։ Հիմա ինչ որ մի հատ թիվ գումարած 2, որ վերջում ստանում ենք 1։ Դա կլինի մեր 9-ը թիվը։ Քանի որ 9-ին գումարենք 2, կստանանք 11, 1-ը պետքա գրենք այստեղ, իսկ մյուս 1-ը պահենք մտքում։ 8 այստեղ ոչինչ չկա, պետքա գումարենք միայն մտքում պահած թիվը։ Կլինի 8 գումարած 1, այսինքն այստեղ աստղանիշի փոխարեն կգրենք 9-ը։ Ցալ կլինի մեր պատասխանը։ Գրենք հաջորդը։ Ինք 0 2 աստղանիշ 4 անաց աստղանիշ 5 աստղանիշ 7 աստղանիշ գիտե դնենք ստացվում է 5 0 5 աստղանիշ եւ 3։ Հիմա նայենք, կատարում ենք հանում։ Հիմա 4-ից հանած ինչ որ մի թիվ, որ ստանում ենք 5։ Բնականաբար 4-ից 5, այսպես ասած, դուրս չի գալիս, պետքա մենք բարդ վերցնենք տասնյակների կարգից։ 14-ից կհանենք ինչ որ մի թիվ, որը ստանանք
5. Այսինքն պետք է 14-ից հանել 9։ Նշանակում է այստեղ կլինի 9։ 14-ից հանած 9-ը ստանում ենք այստեղ 5։ Հիմա տեսեք, այստեղ մի հատ արդեն պարտք ենք վերցրել։ Պարտ վերցնելուց հետո ինչ որ մնացել է, դրանից հանել ենք 7 եւ մնացել է այստեղ 0։ Նշանակում է այստեղ պետք է լինի 8։ Որ մի հատ պարտ վերցնենք, կմնա այստեղ արդեն 7, 7-ից հանած 7 կլինի 0։ Գանք հաջորդը։ 2-ից հանած ինչ որ մի թիվ ստացել ենք վերջում 5։ Քանի որ 2-ից ինչ որ ուրիշ թիվ հանելով 5 չի մնում վերջում, պետք է նույնպես պարտ վերցնենք դիմացինից։ Քանի որ 2-ից առաջ այստեղ 0 է, 0-ից պարտ վերցնել չենք կարող, պետք է վերցնենք պարտ նրանից առաջ գտնվող թվից։ Այսինքն այստեղ։ Սանից որ պարտ վերցնենք, լինում է այստեղ 12-ից հանած ինչ որ մի թիվ կստանանք 5։ Իսկ 12-ից մենք կարող ենք հանել 7, որը ստանանք 5։ Հաջորդը։ Մենք ասացինք, որ քանի որ 2-ի առաջ գտնվում էր 0, մենք դրանից 0-ից պարտք վերցնել չենք կարող։ Դրա համար վերցրեցինք այստեղից պարտք։ Այստեղից որ պարտք ենք մի հատ վերցնում, այստեղ նույնպես մնում էր արդեն 9։ Եվ 9-ից հանում ենք 5, դառնում էր այստեղ 4։ Եվ նայում ենք, արդեն իսկ այստեղ մնացել է մի հատ որ պարտք ենք վերցրել 4, իսկ 4-ից կարող ենք միայն հանել 1, որպեսզի ստանանք 3։ Արդյունքում ստացանք 34505։ Եվ նայենք ամենավերջինը։ Այս վարժության այստեղ դրված է աստղանիշ 45 գումարած այստեղ 7 աստղանիշ 2 գիծը դնում ենք, հետո ստեղ լինում է աստղանիշ 8 1 աստղանիշ եւ էլի աստղանիշ գումարման նշան տեղափոխում մի քիչ վերև ոչ շփոթվենք։ Հիմա 5-ին գումարած 7 ստանում ենք 12, նշանակում է աստղանիշի փոխարեն այստեղ պետք է գրենք 2, իսկ 1-ը պահենք մտքում 12-ի 1-ը։ Հաջորդը, նայենք տասնյակների կարգը։ 4-ին գումարած ինչ որ մի թիվ ավելացրած մտքում պահած 1 թիվը ստանում ենք 8։ Այսինքն, այստեղ պետք է լինի աստղանիշի փոխարեն 3։ Հարյուրակների կարգ։ Այստեղ աստղանիշի փոխարեն պետք է լինի այնպիսի մի թիվ, որին գումարելով 2, վերջի մասնիկը կստանանք 1։ Բնականաբար, այստեղ կլինի 9։ Քանի որ 9-ին գումարած 2 կստանանք 11։ 1-ը կգրենք այստեղ, իսկ մյուս 1-ը կպահենք մտքում։ Նայենք այս մի աստղանիշին։ Այս աստղանիշի փոխարեն պետք է գրենք այնպիսի մի թիվ, որին ավելացնենք միայն մտքում պահած 1 թիվը, քանի որ այստեղ ուրիշ թիվ չկա, եւ ստանանք երկնիշ թիվ։ Իսկ դա նույնպես կարող է լինել 9 թիվը։ Որ ավելացնենք մտքում պահած 1-ը եւ ստանանք արդեն 10։ Նշանակում է 2 աստղանիշների փոխարեն այստեղ կգրենք 10։ Ստացանք 10180 ներողություն 10182։ Երկրորդ, այսինքն այս երրորդ վարժության համար, որ աստղանիշի փոխարեն պետք է գրենք համապատասխան թվանշանները, շատ կարևոր է, որ տրված թվերը տետրի մեջ գրենք
եղեցիկ եւ ըստ հերթականության, այսինքն միավորների տակ գրենք միավորները, տասնյակների տակ գրենք տասնյակները, հարյուրակների տակ հարյուրակները, հազարյակների տակ հազարյակները եւ այսպես շարունակ, որպեսզի չխախտվի հերթականությունը։ Անցնենք 4-րդ վարժությանը։ Սա այստեղ առանձնացնենք էլի գծիկով։ Միքիչ ավելի մեծացնենք, որ ձեզ համար ավելի տեսանելի եւ պարզ լինի։ Ուսով եմ կարող եք արդենիս կարդալ եւ նայենք, ինչ է տված։ Հաշվիր արտահայտության արժեքը I համար։ Քանի որ կապույտով է նշված, պետք է կատարենք գրավոր։ I համար տրված է 4324 գումարած 2676։ Տվերը կգրենք սյունյակներով, այսինքն՝ տակետակ, եւ կկատարենք գումարումը։ Գրենք այսպես առաջին։ (4,324)² = (2,676). Հիմա միավորին, ինչպես միշտ, գումարում ենք միավորը, տասնավորին տասնավորը, հարյուրավորին հարյուրավորը եւ հազարավորին հազարավորը։ 6 գումարած 4 լինում է 10։ 0-ը կգրենք այստեղ, 1-ը կպահենք մտքում։ 2-ին գումարած 7 կլինի 9-ը։ Ավելացնում ենք նաեւ մտքում պահած 1 թիվը, կստացվի 10-ը։ Նույնպես 1-ը գրում ենք այստեղ, 0-ը գրում ենք այստեղ, ներողություն, եւ 1-ը պահում ենք նորից մտքում։ 3-ին գումարած 6 ստանում ենք 9-ը, ավելացնում ենք մտքում պահած 1-ը եւ ստանում ենք 10-ը։ Նույնպես այստեղ գրում ենք 0-ը եւ 1-ը նույնպես պահում ենք մտքում։ Քանի որ անընդհատ այստեղ 1-ն ենք մենք մտքում պահում, ես ամեն անգամ չեմ ջնջում նորից գրում։ Եվ այստեղ 4-ին գումարում ենք 2, ստանում ենք 6, ավելացնում ենք մտքում պահած 1-ը եւ ստանում ենք 7։ Արդյունքում ստացանք 7000։ Անենք մյուսը հերթականությամբ։ Կամ նախ անենք գումարումն ու հանումը, հետո բազմապատկումն ու բաժանումը։ Այսինքն առաջին սա, հետո սա։ Գրենք։ Քիչ էս կողմը ներքևի չացնենք։ Մեր չխանգարի, հետո կանդադառնանք դրանց։ Նախ թիվը կարդանք, 420,000-ից հանած է 748։ Գրենք այստեղ 420,000 հանած 748։ Գրում ենք միավորը միավորի տակ, տասնավորը տասնավորի տակ եւ հարյուրավորը հարյուրավորի տակ։ Հիմա քանի որ 0-ից 8 դուրս չի գալիս, պետք է մի հատ բարդ վերցնենք, իսկ 0-ի ցախ գտնվում են 3 հատ նույնպես 0, նայում ենք ոչ թե որ 0-ից տարբեր թիվ լինի։ Գալիս ենք այստեղ 2-ն, 2-ից մի հատ բարդ ենք վերցնում։ Որ մի հատ բարդ վերցրեցինք, այստեղ կլինի արդեն 10։ Իսկ 10-ից հանում ենք 8, ստանում ենք 2։ Իսկ այստեղ արդեն մնում է 9։ 9-ից հանում ենք 4, ստանում ենք 5։ Այստեղ նույնպես 9-ից հանում ենք 7, մնում է 2։ Այստեղ 0-ի փոխարեն դառնում է 9-ը, 9-ը նույնությամբ գրում ենք։ Այստեղ 1-ը արդեն վերցել, կմնա 1, եւ 4-ը նույնությամբ մնում է իր տեղում, ոչինչ դուրս չի գալիս։ Հիմա ինչու է այստեղ 9-ներ դառնում։ Մենք քանի որ հիմա նայենք 20,000-ից, հա, այստեղ որ վերցնենք։ Վերցել ենք մի հատը, 1-ը, կողք առանձին գրենք,
Այսպես լավ, մեկը որ վերցնենք, այսինքն այստեղ կմնա 10000։ Եվ եթե 10000-ից էլ նույնպես մեկը վերցնում ենք այստեղ, այստեղ դառնում է արդեն 10։ 10-ից որ հանում ենք 8-ը, դառնում է 2-ը։ Իսկ այստեղ արդեն որ մեկը պարտքենք վերցնում 10000-ից, հա, դառնում է ինչքան? 9999։ Հենց դրա համար այս թվերի փոխարեն արդեն դառնում են 9-եր։ Հուսով եմ հասկանալի է։ Մի քանի անգամ բառություններ անելուց հետո ձեզ ավելի ու ավելի պարզ կթարնա։ Ծամակրենք ու անցնենք առաջ։ Մյուսը 60 անգամ 75։ Քանի որ երկու արտադրիչների իրենցից պարունակում են նաև այսպես ասած կլոր թվեր եւ վերջում զրոներ են, ավելի նպատակահարմար է բազմապատկել 75-ը 6-ով, նույնպես տակետակ բազմապատկում կատարենք եւ վերջում ավելացնենք այս 3 զրոները ստացված արդյունքին։ Գրենք այստեղ 75 անգամ 6 Մենք կարող ենք բնականաբար այստեղ զրոները գրել, հետո սա էլ գրել 60 եւ այլն, բայց ավելի նպատակահարմար է առայժմ ամտեսելի զրոները ուղղակի բազմապատկել 6-75-ով, քանի որ երկուսն էլ արտադրյալներ են, հա? Ներողություն, երկուսն էլ բազմապատկվում են, զրոները կարող ենք ավելացնել ուղղակի վերջում։ Հիմա 6 անգամ 5 ստանում ենք 30, 0 գրում ենք, 3-ը պահում ենք մտքում։ 6 անգամ 7 ստանում ենք 42։ 3 էլ ունենք մտքում պահած, կլինի 45։ Չեն մոռանում, որ ունենք 3 հատ 0 այստեղ։ 1-ը 60-ի 0-ն, 2-ն 7500-ի 0-ները։ Եվ այս 3 0-ները ուղղակի ավելացնում ենք այստեղ։ Արդյունքում ստացանք 450,000։ Կատարենք հիմա բաժանումը։ 36900-ը պետքա բաժանենք 900-ի։ Կատարենք գծիկով բաժանում։ Կարող ենք նաև կատարել կոտորակների միջոցով, բայց ավելի մանրամասն կգանդադառնանք մեր հաջորդ դասերին՝ կատարման հերթականությանը եւ կատարման քայլերին։ Նույնպես այստեղ տեսնում ենք, որ 36900-ը եւ 900-ը երկուսն էլ ունեն վերջում 2 0։ Մենք կարող ենք տվյալ դեպքում անտեսել վերջի 2 0-ները 2-ի, այսպես ասած կրճատել, եւ բաժանել ուղղակի 3369-ը բաժանենք 9-ի։ Գրենք այսպես. 369 բաժանած 9-ի։ Հիմա նայում ենք, քանի որ 3-ը 9-ի չի բաժանվում, այլ առանց մնացորդի, նայում ենք 36-ը։ 36-ի մեջ քանի հատ 9 կա։ Այո, 4 հատ։ Այդ 4-ը գրում ենք այստեղ։ 4 անգամ 9-ը ստանում ենք 36։ Գրում ենք այստեղ հանած 36։ Մեկևիցը քաշում ենք, ոչինչ չի մնում, այստեղ այսինքն 0 է լինում, դրա համար այստեղից իշնում է այս 9-ը ներքև։ Հիմա 9-ի մեջ 9-ը կա ընդամենը մի անգամ։ Գրում ենք այստեղ։ Իսկ 1 անգամ 9-ը կլինի 9-ը։ Հանում ենք 9-ը եւ արդյունքում ստանում ենք 0։ Այսինքն ստացանք 41։ Սա էլ կլինի մեր պատասխանը։ 41։ Անցնենք B-ին։ Տրված է 43712-ին գումարած 1288։ Գրենք տակետակ գումարում կատարենք։ 43712-ին գումարած 1288։ 1288։ Ինչպես տեսնում ենք, ես գրում եմ միավորը միավորի տակ, տասնավորը տասնավորի տակ, հարյուրավորը հարյուրավորի տակ, հազարավորը հազարավորի տակ։ Քանի որ 10000-ը այստեղ չունենք, դեղը ազատ ենք թողնում։ Գիծը քաշում ենք եւ սկսում ենք կատարել գումարը։
2-ին գումարածուց ստանում ենք 10-ը։ 0-ն գրում ենք այստեղ, իսկ 1-ը պահում ենք 10-ի մտքում։ 1-ին գումարում ենք 8, ստանում ենք 9-ը, ավելացնում ենք մտքում պահած այս 1-ը, ստանում ենք նույնպես 10-ը։ 0-ն գրում ենք այստեղ, 1-ը նորից պահում ենք մտքում։ 7-ին գումարում ենք 2, ստանում ենք 9, ավելացնում ենք այս մտքում պահած 1-ը, ստանում ենք նույնպես 10-ը։ 0-ն գրում ենք այստեղ եւ 1-ը նորից պահում ենք մտքում։ Հետո 3-ին գումարում ենք 1, ստանում ենք 4, ավելացնում ենք մտքում պահած 1-ը եւ ստանում ենք 5։ Եվ այստեղ 4-ին ոչինչ չի ավելանում, ուղղակի իջնում է այստեղ ներքև։ Ստանում ենք պատասխանը 45,000։ Կատարենք նաև հիմա հանումը։ Բնի այստեղ 324,000 16 հանած 978։ Քիչը կքաշենք։ Հիմա 6-ից 8 դուրս չի գալիս, պետքա մի հատ պարտ վերցնենք այստեղ։ Կլինի 16-ից հանած 8 կլինի այստեղ բնականաբար 8։ Քանի որ այստեղ 1-ից պարտ ենք վերցել, այսինքն այստեղ ոչինչ չի մնացել։ 0-ից 7 չեն կարող հանել, իսկ նրանից ձախ գտնվում է 0։ Նրա համար այստեղից այս 4-ից պետքա պարտ վերցնենք։ Վերևում դնում ենք գետիկ, որ հիշենք նրանից մի հատ պարտք ենք վերցրել։ Հիմա 10-ից կհանենք 7, կլինի այստեղ 3։ Իսկ այստեղ մնում է 9, հիշում ենք, չէ՞, ինչի այստեղ 9-ը մնում, որովհետև այս 4-ից որ վերցրել էինք, այսքանը մեջ մնացել էր, 400-ից որ 100-ը պարտք ենք վերցրել։ Եվ դրանից ներողություն, 400-ից որ 1-ը պարտք ենք վերցրել, այստեղ մնացել էր արդեն 9-ը։ Այսինքն նայեք, այստեղ առանձին գրեմ, այս 100-ն չէ՞ մեր, որ մի հատ պարտք ենք վերցրում, այստեղ մնում է արդեն 99։ Դրա համար այստեղ մնում է 9-ը։ Հիմա 9-ից որ հանում ենք 9-ը, այստեղ ստացվում է 0։ Կանգ այստեղ 4-ից մի հատ մենք վերցրել ենք արդեն պարտք, կմնա այսինքն 3։ Ոչինչ չի հանվում, նույնությամբ գրում ենք 3։ Այստեղ 2-ը նույնպես նույնությամբ մնում է, ոչինչ չի հանվում, եւ 3-ից նմանապես առնում է անփոփոխ։ Արդյունքում ստացանք 323,038։ Կատարենք հիմա էլ բազմապատկումը։ Գրենք այստեղ 440 անգամ 50, նույնպես նպատակահարմար է, 44-ը բազմապատկել 5-ով եւ վերջում ստացված մեր պատասխանն ավելացնենք այս 2 զրոները։ Գրենք այստեղ 44 անգամ 5 եւ վերջում կավելացնենք այս 2 զրոները։ Հիմա 5 անգամ 4 անում է 20։ 0-ն գրում ենք, 2-ը պահում ենք մտքում։ 5 անգամ 4 նույնպես անում է 20, ավելացնում ենք 2-ը, կլինի 22։ Հիմա 220-ից վերջում ավելացնում ենք այս 2 զրոները, որը սկզբից ուղակի պատեսել էինք։ 1, 2։ Պատասխանը ստացանք 22,000։ Կատարենք հիմա վերջինը, արժանումը, կլինի 45,500, հա, այստեղ, բաժանած 50։ Մենք կարող ենք այստեղից, այսպես նախ գրեմ, հետո ցույց տամ։ Մենք կարող ենք այստեղ նույնպես մի հատ 0 այստեղից անտեսենք, մյուսը այստեղից։ Այսինքն, այստեղ կատարենք բաժանում առանց վերջի 0-երի։ Այսինքն 4550-ը բաժանենք ուղղակի 5-ի։ Սա մի քիչ ավելի մոտիկ գրեմ։ Հետո արդեն որ անցնենք կոտորակները եւ ավելի մանրամասը, արդեն ավելի բարձ կդառնա, թե ինչու է կարող ենք հենց այստեղ միանգամից 2 զրոները թողնել դուրս։
Հիմա նայում ենք. 4-ի մեջ 5 չկա, վերցնում ենք 45-ը. 45-ի մեջ կա քանի հատ 5? Այո, 9 հատ. 9 անգամ 5 անում է 45. Ուրեմն ենք հանած 45. Իսկ քաշում ենք 45-ից հանած 45, 0, ոչինչ չի մնում, այսինքն։ Այստեղից վերևից 5-ը իջնում է։ Հիմա 5-ի մեջ 5-ը բնականաբար կա մի անգամ։ Անում ենք 1 անգամ 5 անում է 5, գրում ենք այստեղ հանած 5, այստեղ մնում է 0։ Հիմա տեսնում ենք մենք դեռ այստեղ մի հատ 0 ունենք։ Եվ այս 0-ն արդեն մի անգամից ավելացնում ենք այստեղ։ Այստեղ։ Ստացանք 910 պատասխանը։ Սա կլինի մեր պատասխանը։ Անցնենք առաջ, անցնենք 5-րդ խնդրին։ Կամ վարժության, ինչպես որ նետարված է։ Չմորանանք որպես ստարտից գծով առանձնացնել։ Քիչ մեծացնենք էստեր, որ ավելի տեսանելի լինի։ Եվ կատարենք 5-րդ վարժությունը։ Տրված է. Կազմիր արտահայտություն եւ գտիր։ Առաջի հարցի մեջ ինչ է ասում? 705 եւ 45 թվերի գումարը։ Այսինքն 705-ին պետք է գումարենք 45։ 705-ին, որ գումարենք 45, կստանանք 750։ Այսինքն պետք է գումարենք 705-ին 45։ Սրանք, այսինքն, այս գույնով նշվածները, դրանք պետք է կատարենք բանավոր, ուղղակի ավելի մանրամասնանենք, որ բոլորի համար պարզ լինի։ Երկրորդը. 705-ից 45-ով մեծ թիվ։ Այսինքն, այնպիսի մի թիվ, որը 705-ից 45-ով մեծ է։ Դա նույնպես մեր 750 թիվն է, քանի որ 750 թիվը, այստեղ գրենք 750, 705-ից մեծ է 45-ով։ Այլ կերպ ասած, եթե 705-ին գումարենք 45, կստանանք 750։ Կան երրորդը։ 50 և 70 թվերի արտադրյալը։ Սա նշանակում է, որ երկու թվերը, 50 և 70 թվերը պետք է բազմապատկենք իրար հետ։ Կլինի 50 անգամ 70։ Մենք կարող ենք մտքով հեշտ բազմապատկելու համար 5-ը բազմապատկենք 7-ով եւ ամենավերջում ավելացնենք ստացած պատասխանին 2 հատ 0-ները։ 5 անգամ 7 կլինի 35։ Գրենք էստեղ։ Եվ մտքով ավելացնում ենք այս վերջի 2 0-ները ամենավերջից։ Դառնա 3500։ Մեր երրորդինն է։ Եվ նայենք 4-րդը։ 50-ից 70 անգամ մեծ թիվ։ Այսինքն, NPC մի թիվ պետք է գտնենք, որը 50-ից 70 անգամ մեծ է։ Այդ թիվը գտնելու համար 50-ը նույնպես պետք է բազմապատկենք 70-ով։ Ինչպես ուշադիր եղաք, այո, երրորդ վարժության մեջ, արդեն այստեղ երրորդ համարի մեջ մենք արդեն գտել ենք այդ թիվը, քանի որ 3500 թիվը 50-ից 70 անգամ մեծ է։ Այլ կերպ ասած, եթե մենք 3500 թիվը բաժանենք 70-ի, կստանանք 50։ Կամ 3500-ը եթե բաժանենք 50-ի, կստանանք 70։ Ուսով եմ հասկանալի էր այս ամենը, քանի որ ըստ գրքում տրված պայմանական նշանների նման գույնով նշված վարժությունները պետք է կատարվեն մտքով։ Ուղղակի ես փորձեցի ձեզ այստեղ բանավոր հուշեմ, թե ինչպես պետք է կատարել մտքով նման վարժությունները։ Անցնենք 6-րդին։
տեղտեղադրենք մի քիչ վեր, որ ավելի պարզ լինի։ Մյուսները իջացնենք ներքև, որ մեզ առայժմ չխանգարեն։ 6-ը արդեն տեքստային խնդիր է։ Մինչև տեքստային խնդրի բուն խնդրին անդրադառնալը, խորհուրդ է տրվում տրված խնդիրները, տեքստային խնդիրները նախ երկու անգամ առանց շտապելու կարդալ շատ ուշադիր եւ կենտրոնացված, որպեսզի յուրաքանչյուր խնդրի մեջ հասկանանք ինչ է տրված եւ ինչ է պահանջվում։ Քանի որ այն ինչ որ մենք պետքա գտնենք, դա պետքա գտնենք տրվածից ելնելով։ Հիմա կարդանք 6-րդ խնդիրը։ Ա. Հայկը ձմերուկի համար վճարել է 1400 դրամ։ Իսկ սեխի համար երկու անգամ պակաս։ Հայկը որքան է վճարել այդ գնումների համար։ Եվ բան, Արան Լոլիկի համար վճարել է 700 դրամ, իսկ Վարունգի համար 3 անգամ ավելի։ Արան որքան է վճարել այդ գնումների համար։ Նախ կատարենք ան։ Մի անգամ ես արդեն կարդացի, կարդամ երկրորդ անգամ։ Հայկը ձմերուկի համար վճարել է 1400 դրամ։ Այսինքն ձմերուկի համար ինքը վճարել է 1400։ Իսկ սեխի համար երկու անգամ պակաս։ Հայկը որքան է վճարել այդ գնումների համար։ Ինչպես հասկացանք, այստեղ տրված է, թե Հայկը ինչքան է վճարել կոնկրետ ձմերուկի համար։ Իսկ երկրորդը ասում եմ մեզ, որ սեխի համար վճարվել է երկու անգամ պակաս։ Եվ հարց է տալիս, Հայկը որքան է վճարել այդ գնումների համար։ Ինչպես հասկացանք, այստեղ երկու հարց կա, որ մենք պետքա պատասխանենք։ Մեկը այն է, թե ինչքան է վճարել սեխի համար, դա պետքա մեզ իմանանք, որպեսզի կարողանանք ընդհանուր իմանալ գնումների արժեքը։ Մենք տեսնում ենք, որ ձմերուկի համար վճարել է 1400 դրամ, կգրենք։ Ձմերուկի համար 1400-ը այսպես կլինի։ Ձմերուկի համար կգրենք ուղղակի 1400 դրամ։ Իսկ սեխի համար երկու անգամ պակաս։ Կգրենք այստեղ սեխի համար 2 անգամ պակաս, այսինքն կլինի ինչքան 1400-ը բաժանած 2-ի, կլինի 700։ Հայկը որքան է վճարել այդ գնումների համար։ Ընդհանուր արժեքը գտնելու համար այս երկու գնումների համար ծախսված գումարը մենք կգումարենք իրար, կլինի 1400 դրամի գումարած 700 դրամ, ստանանք 2100 դրամ։ Անցնենք բ-ին։ Արան Լոլիկի համար վճարել է 700 դրամ։ Գրենք այստեղ։ Լոլիկի համար 700 դրամ։ Իսկ Վարունգի համար 3 անգամ ավելի։ Ինչ է նշանակում Վարունգի համար 3 անգամ ավելի։ Այսինքն 3 անգամ այն գումարը, ինչքան որ Լոլիկի համար էր ինքը վճարել։ Այսինքն 3 անգամ 700 կլինի 2100 դրամ։ Նշանակում է, Արան Վարունգի համար վճարել է 2100 դրամ։ Գրենք այստեղ
Varungi hamar kleni 2100 dram. Vora nerogutyun aran vorkan e vcharel ait gnumneri hamar. Որպեսզի իմանանք ընդհանուր ինչքան է վճարել, պետք է 2 կատարած գնումների համար առանձին-առանձին գումարենք իրար։ Այսինքն կլինի լոլիկի համար վճարված գումարին ավելացրած արոնգի համար վճարված գումարը։ Կլինի 700 դրամին ավելացրած 2100 դրամ։ 100 դրամ գումարած 2100 հավասար է 2800 դրամ։ Այսինքն արան ընդհանուր գնումների համար վճարել է 2800 դրամ։ Ինքնուրույն կարող եք այստեղ եւ I համար եւ B-ի համար կատարված գումարման գործողությունները կատարել տակետակ ավելի ու ավելի համոզվելու համար։ Հիմա գրենք այստեղ 1400 դրամները կարող ենք անմիջապես չգրել այստեղ, գումարած 700։ Տեսնում եք, ինչպես միշտ նույնությամբ գրում եմ՝ միավորի տակ միավորը, տասնավորի տակ տասնավորը, հարյուրավորի տակ հարյուրավորը, հազարավորի տակ այստեղ ոչինչ չունի, դրա համար դեղը բաց ենք թողնում։ Կլինի 0-ին գումարած 0 կլինի 0, այստեղ նույնպես 0, այստեղ կլինի 4-ին գումարած 7 կլինի 11, 1-ը գրում ենք, իսկ 1-ը պահում ենք մտքում։ 1 այստեղ ոչինչ չկա, գումարում ենք միայն մտքում պահած 1-ը, կլինի այսինքն 2, այսինքն 2100։ Այդ նույնը կարող ենք կատարել նաև այստեղ։ Կլինի 2100 գումարած 700։ 0-ին գումարում ենք 0, գումա 0, այստեղ նույնպես, 1-ին գումարում ենք 7, առնում է 8, իսկ այստեղ 2-ին ոչինչ չենք ավելացնում, դառնում է այստեղ 2։ Ինքը ստացանք 2800։ Տարբերություն չկա 700-ին գումարենք 2100, թե հակառակը 2100-ին գումարենք 700։ Քանի որ գումարելների տեղերը փոխելուց գումարը չի փոխվում, մնում է անփոփոխ։ Այստեղ 700-ը մեր գումարելին է, 2100-ը նույնպես գումարելին է, իսկ 2800-ը մեր ստացած գումարն է։ Անցնենք հաջորդ 7-րդ խնդրի։ Ինչ է տրված։ Լուիս Քերոլի Ալիսը հրաշքների աշխարհում գիրքն արժե 2200 դրամ։ Այն 4200 դրամով էժան է մեր մոլորակի մայրցամաքները գիրք խճանկարից։ Որքան արժեն այ երկու գրքերը միասին։ Սա տրված է առաջինում, իսկ երկրորդում հին աշխարհի 7 հրաշալիքները գիրքն արդեն ներողություն արժե 3000 դրամ։ Այն 900 դրամով թանկ է Աստրիդ Լինդգրենի երկարակուլպա Պիպին գրքից։ Որքան արժեն այդ երկու գրքերը միասին։ Ընդհանուր կարդացին մի անգամ, երկրորդ անգամ կարդալուց արդեն կարող ենք խնդրի ընդհանուր տվյալները համառոտագրել։ Այի համար գրենք այստեղ։ Ինչ է մեզ պետք։ Լուիս Քերոլի Ալիս հրաշքների աշխարհում գիրքն արժե 2200 դրամ։ Գրենք այստեղ Ալիսը հրաշքների աշխարհում շակերտների մեջ, բնականաբար այս գրքի ներնագիրն է, հուսով եմ կարդացել եք, եթե ոչ կարող եք վերցնել գրադարանից եւ կարդալ։ Գրենք այստեղ Ալիսը
հրաշքների աշխարհում Սա մեր գրքի վերնագիրն էր եւ այս գիրքը արժե 2200 դրամ։ Այստեղ գրում ենք կողքը 2200 դրամ։ Հիմա երկրորդ նախադասության մեջ ինչ ասում։ Այն 4200 դրամով էժան է մեր մոլորակի մայրցամաքները գիրք խճանակարից։ Այսինքն հասկանում են, որ ավելի թանկ է այս երկրորդ գիրքը, որը գրված է այն 4200 դրամով առաջի գրքից թանկ է։ Որպեսզի գտնենք, ինչի է հավասար նախ մեր մոլորակի մայրցամաքները գիրքը, գիրք խճանակարը, հա, տրված այս առաջի գրքին, ալիս հրաշքների աշխարհում, կավելացնենք 4200 դրամ, որպեսզի իմանանք երկրորդ գրքի արժեքը։ Գրենք այստեղ մեր մոլորակի մայրցամաքները գիրքը, գրենք վերնագիրը, մեր մոլորակի մայրցամաքները Հիմա պետք է այստեղ արժեքը որոշենք, չէ՞, ասում է այն 4200 դրամով էժան է մեր մոլորակի մայրցամաքները գիրք խճանակարից։ Որ գիրքն է էժան այստեղ, բնականաբար տրված այստեղ ալիս հրաշքների աշխարհում գիրքը 4200 դրամով էժան է, նշանակում է երկրորդ գիրքը կլինի առաջի գրքի գումարին ավելացրած 4200 դրամ։ Այսինքն երկրորդ գիրքը մեր կլինի 6400 դրամ։ Ինչպես ստացանք 6400, 2200-ին, որ առաջի գրքի արժեքն էր, ավելացրեցինք 4200 դրամ։ Եվ արդյունքում ստացանք այստեղ 0-ին գումարած 0 կլինի 0, նույնը այստեղ 0, 2-ին գումարած 2 կլինի 4 եւ 2-ին գումարած 4 կլինի 6։ 6400 դրամ։ Ուսով եմ հասկանալի է, եթե չէ, սեղմեք միջում եւ փորձեք հասկանալ։ Անցնենք նաեւ այստեղ հաջորդին։ Ինչը հարցում երկրորդ նախադասության մեջ, որքան արժեն այդ երկու գրքերը միասին։ Երկու գրքերի արժեքը իմանալու համար պետք է այս երկու արժեքները, առաջի եւ երկրորդ գրքերի, գումարենք իրար։ Այստեղ կիցքը քաշենք։ Կլինի երկու գրքերը միասին կլինի 2200 դրամ գումարած 6400 դրամ։ Կարող ենք այսպես եւ միանգամից մտքով պատասխանել եւ կատարել տակետակ գումարը։ Եթե դժվարանում եք մտքով կատարել գումարը, կարող եք նանել նաև տակետակ, այսինքն սյունակաձև գումարը։ Ես միանգամից այստեղ գրեմ պատասխանը եւ առանձին ավելի մանրամասը կգումարեմ տակետակ։ Կլինի 8600 դրամ։ Գրեմ այստեղ կողքը, հիմա նայենք 2200-ին գումարած 6400 կստանա։ 0-ին գումարած 0-ն է 0, նույն նաև այստեղ էլի 0, 2-ին գումարում ենք 4, ստանում ենք 6, եւ 2-ին գումարում ենք 6, ստանում ենք 8։ Այսինքն ստացան, որ երկու գրքերը միասին արժեն 8600 դրամ։ Սա կարող են նույնից մեր սևագությունը ջնջել եւ ստացան մեր Ա հատիվ պատասխանը։ Նայենք երկրորդը։ Հին աշխարհի 7 հրաշալիքները, գիրքն արժե 3000 դրամ։ Ոսով եմ նույնպես կարդացել եք, շատ հետաքրքիր գիրք է։ Այն 900 դրամով թանկ է Աստրիդ Լինդգրենի Երկարագուլպա Պիպին գրքից։
Որքան արժեն այդ երկու գրքերը միասին։ Գրենք այստեղ «Բ» եւ գրենք առաջին։ Հին աշխարհի 7 հրաշալիքները։ Գիրքն արժե 3000 դրամ։ Կգրենք այստեղ հին աշխարհի 7 հրաշալիքները 3000 դրամ։ Հետո արդեն ենք երկրորդ նախադասությունը։ Այն 900 դրամով թանկ է Աստրիդ Լինգրենի երկարագուլպա պիպին գրքից։ Նշանակում է Աստրիդ Լինգրենի երկարագուլպա պիպին գիրքը ավելի էժան է։ Նրա արժեքը գտնելու համար պետք է առաջի այսքից հին աշխարհի 7 հրաշալիքների գրքի արժեքից հանենք 900 դրամ, որպեսզի գտնենք երկրորդ գրքի արժեքը։ Երկարագույն պապիպին կգրենք այստեղ։ Ցանկի քիչ ավելի ներքև տեղափոխենք, մեջ չխանգարի։ Գրենք երկարագույն պապիպին։ Երկարագույն պապիպին վերնագրով գիրքը արժե, այսինքն 900 դրամով ավելի էժան, քան հին աշխարհի 7 հրաշալիքներն են։ Այսինքն կլինի 3000 դրամից հանած 900 դրամ։ Կլինի 2100 դրամ։ Ինչպես ստացանք 2000, գրենք այստեղ տակետալ 3000-ից հանած 900։ Այստեղ 0-ից 0 0 է ստացվում, 0-ից հանած էլի 0 էլի 0։ Հիմա այստեղ 1-ը բարձրին վերցնում, 10-ից հանած 9-ը ստանում ենք 1, եւ այստեղ 1-ը բարձրին վերցնում։ Այդ երկուսը գրքի արժեքը 2100 դրամ։ Մեր ծավալը և անցնել առաջ։ Հիմա խնդրի վերջին պահանջն է, որքան արժեն այդ երկու գրքերը միասին։ Երկու գրքերի արժեքները իմանալու համար պետք է առանձին երկու գրքերի գումարները, արժեքները գումարենք իրար։ Գրենք այստեղ երկու գրքերը միասին կլինի 3000-ին գումարած 2100 դրամ։ 3000 դրամ գումարած 2100 դրամ, ստանում ենք 5100 դրամ։ Նույնպես կարող ենք համոզվել, երբ որ այստեղ սյունյակի մեջ գրենք սյունակաձև, կատարենք սյունակաձև գումարում կամ պակետակ, ինչպես որ կուզեք, այնպես էլ կարող եք անվանել։ 3000-ին գումարում ենք 2100, 0-ին գումարած 0 ստանում ենք 0, հելի 0-ին 0 ստանում ենք 0, 0-ին գումարած 1 ստանում ենք 1, 3-ին գումարած 2 ստանում ենք 5։ Շատ կարևոր է, որ տակետակ կամ սյունակաձև գումարման ժամանակ միավորը գրենք միավորի տակ, տասնավորը տասնավորի տակ, հարյուրավորը հարյուրավորի, հազարավորը հազարավորի, տասհազարավորը տասհազարավորի, հարյուրհազարավորը հարյուրհազարավորի եւ այսպես շարունակ։ Այսինքն, պահենք հերթականությունը։ Եվ այսպես երկու գրքերը միասին արժեն 5100 դրամ։ Նպես հեղագությունը մաքրենք եւ անցնենք հաջորդ խնդրին։
այսպես հարմար տեղադրենք, ավելի մի քիչ մեծ ֆոնով, որ ավելի պարզ լինի բոլորի համար, կարդանք. Հավասարություններին համապատասխան արա ճշմարիտ դատողություններ։ Դրված է այստեղ մեր օրինակը. 350-ից հանած 250 հավասար է 100։ Հիմա ի՞նչ արտահայտություններ կամ դատողություններ կարող ենք անել այս գործողությանը։ Առաջին, օրինակ, 350 և 250 թվերի տարբերությունը 100 է։ Կամ 350-ը 250-ից մեծ է 100-ով։ Առաջին տիպը 250-ից երկրորդ թվից մեծ է 100-ով։ Կամ 100 և 250 թվերի գումարը 350 է։ Հասկացանք, այսինքն մենք պետքա բանավոր ուղղակի նկարագրենք կատարված գործողությունը։ Հիմա առաջինը այստեղ նայենք։ Գրած է 452-ից հանած 212, ստացել ենք 240։ Մենք կարող ենք ասել, ինչպես նաև այս օրինակի մեջ է տրված, 452 և 212 թվերի տարբերությունը 240 է։ Կամ 452-ից հանած 452-ի և 212-ի տարբերությունը 240 է։ Կամ կարող ենք ասել, 452-ը 212-ից մեծ է 240-ով։ Կարող ենք նաև ասել, 240-ի և 212-ի գումարը ստանում ենք 452։ Նույն կերպ կարող ենք ասել նաև այս երկրորդ գործողության հետ, այսինքն այստեղ գրված է 450-ից հանած 200 ստացել ենք 250, այստեղ նույնպես կարող ենք ասել, որ 450-ի և 200-ի տարբերությունը 250 է, կամ որ 450-ը 200-ից մեծ է 250-ով։ Եվ այսպես շարունակ։ Փորձեք այսեղ մնալ միջում և մի քանի օրինակ էլ այստեղ դուք ինքներդ արտահայտեք։ Հաջորդը, 4500-ը բաժանած 90-ի ստանում ենք 50։ Մենք կարող ենք ասել, որ 4500-ի հարաբերությունը 90-ի 50 է, կամ 4500-ը 50-ի և 90-ի արտադրյալն է, կամ 4500-ը 90-ից մեծ է 50 անգամ, կամ 4500-ը 50-ից մեծ է 90 անգամ։ Ինչպես էլ որ ասենք, ստանում ենք ճիշտ արտահայտություն։ Հաջորդը, 25 անգամ 40 ստացել ենք 1000։ Մենք կարող ենք այստեղ նույնպես ասել, որ 25 և 40 թվերի արտադրյալը 1000 է, կամ ասենք 1000-ը 25-ից մեծ է 40 անգամ, կամ 1000-ը մեծ է 40-ից 25 անգամ։ Փորձեք մի քանի օրինակներ գրել ինքնուրույն և այդ գրած օրինակները նկարագրել այստեղ տրված բանտակի մեջ տրված օրինակի արտահայտությունների ձևով։ Անցնենք 9-րդ վարժությանը։ Հիմա, թվարկիր յուրաքանչյուր սլաքին համապատասխանող թվի հարևան կլոր տասնյակները։ Որ կլոր տասնյակն է այդ թվին ավելի մոտ։ Հիմա, մենք տեսնում ենք, որ այստեղ տրված է թվային ուղիղ, սրան մենք դեր հետագայում ավելի մանրամասը կան դրադառնանք, և թվային ուղիղ այստեղ բաժանված է սանդղակների, և այս սանդղակները մի գծիկից մի գիծը բոլորն էլ հավասար են, փոքր գծիկից փոքր գիծ կամ առաջի գծիկից դեպի հաջորդը եղած հեռավորությունը իրար բոլորն էլ հավասար են, և որ նայում ենք ներքևի գրած թվերին, կարող ենք հասկանալ, որ մեծ գծից մեծ գիծը ընկած հեռավորությունը տարբերվում է 10-ով, այստեղ գրած է 570, այստեղ 580, այսինքն տարբերությունը 10 է ընդամենը։
Հիմա նայում ենք։ Այս ընկած տարածությունը որ կա, բաժանված է հավասար մասնիկների եւ այստեղ օրինակ դրված է 571։ Այսինքն սա այս մի գծից մի գծ հեռավորությունը 1 է։ Նայում ենք, օրինակ 571-ի հարևան կլոր տասնյակներն են 570-ը եւ 580-ը։ Ավելի մոտ է 570-ը։ Վերցնենք մի հատ սլակ։ Եվ փորձենք այս սլակի միջոցով հերթականությամբ նայել։ Օրինակ, այստեղ գրված 571 թիվն է, այսինքն սա 570-ից գտնվում է 1 նիշ դեպի աջ։ Եվ սրա հարևան կլոր տասնյակներն են 570-ը ձախ կողմում եւ աջ կողմում գտնվում է 580-ը։ Մենք կարող ենք ասել, որ երկու կողմից իրեր տասնյակներն 570 եւ 580 թվերը, քանի որ գտնում է ավելի մոտ 570-ին, կարող ենք ասել, որ այո, այն ավելի մոտ է 570-ին։ Նայենք հաջորդ սլակը որտեղ է գրված։ Այս կապույտ սլակի մասին է խոսքը։ Մենք տեսնում ենք, որ այն գտնվում է 580 եւ 590 թվերի միջև։ Այստեղից տեսնում եք, այս մի գիծը ավելի մեծ է, քան այս մնացած փոքր գծերը։ Սա այստեղ երկու մեծ թվերի միջև տարածության մեջտեղն է, այսինքն կեսը այստեղ։ 580-ից 590 ընկած հատվածի կենտրոնն այստեղ, որը այսինքն կլինի 585-ը։ Տարբերվում է այստեղ մեկով, կլինի այսինքն 586-ը։ Գրենք այստեղ դրա վերևը 586։ 586 թվի ձախ գտնվում է կլոր տասնյակը, կլինի 580-ը, իսկ աջը կլինի 590-ը։ Նայենք երկրորդ։ Մեր գծածն դրած սլակը ջնջենք, նայենք երկրորդ սլակին։ Երկրորդ դրած սլակը գտնվում է 600-ի եւ 610-ի միջև։ Նայում ենք այստեղ 601, 602, 603։ Այստեղ կլինի 603 եւ 603 թվի ձախ կողմում գտնվում է կլոր 600 թիվը, իսկ աջում 610։ Այսինքն այդ տասնյակները կլինեն 600-ը եւ 610-ը։ Եվ այս մյուսը կլինի, նայում ենք, 615-ը կլինի այստեղ, 616, 617 եւ 618։ Այս կլինի 618 թիվը։ Եվ 618 թվի աջ կողմում գտնվում է 620-ը, իսկ ձախ կողմում 610-ը։ Կնշանակի, որ 618-ի հարևան թվերն են կլոր տասնյակներն են 620 եւ 610-ը։ Այն ավելի մոտ է 629-ին։ Անցնենք հաջորդ խնդիրը։ Հեղինեն 3-րդ դասարանի մաթեմատիկայի դասագրքում վրիպակ էր նկատել։ Խնդրի մեջ հունիս ամսվա փոխարեն գրված էր հուլիս։ Ինչով կարող էր պայմանավորված լինել այդ վրիպակը։ Ինչպես տեսնում ենք, հունիս եւ հուլիս բառերը, այսինքն այդ ամիսները, իրարից տարբերվում են բարի մեջ ընդամենը 1 բառով։ Գրենք երկու բառերի իրար կողքի։ Հունիս, հունիսը դա 6-րդ ամիսն է, իսկ հուլիսը մեր 7-րդ ամիսն է։ Տեսնում ենք այստեղ ուից հետո գալիս է ն, իսկ այստեղ ուից հետո գալիս է
Եվ այ դրանից հետո կարող են լինել վնիպակներ։ Շատ ժամանակ, շատ դեպքերում ասում են 6-րդ կամ 7-րդ ամիս տարվա։ Անցնենք հաջորդին։ Սրանք բանավոր հարցեր, որ կարող ենք մի քանի բառով պատասխանել եւ անցնել առաջ, բայց փորձում եմ հնարավորինս բոլորի համար մատչելի եւ հասկանալի ձևով նկարագրել խնդիրները եւ դրանց լուծումները։ Անցնենք հաջորդին։ 11-ը։ Հիմա Արան 9 տարեկան է։ Պապիկը 9 ներողություն 6 անգամ մեծ է Արայից։ Քանի տարով է պապիկը մեծ Արայից։ Մի անգամ կարդացինք, կարդանք նաև երկրորդ անգամ։ Արան 9 տարեկան է, պապիկը 6 անգամ մեծ է Արայից։ Քանի տարով է պապիկը մեծ Արայից։ Ես այստեղ կարդացի միայն Ան, հետո վերջացնելուց հետո կկարդանք նաև Բեն։ Կարող եք եւ այսպես անել, եւ կարդալ երկու ամբողջությամբ խնդիրը։ Ինչպես որ կցանկանաք։ Հիմա Արան 9 տարեկան է։ Գրենք Արայի տարիքը։ Գրենք այստեղ Արա 9 տարեկան։ Չեմ ուղղակի գրենք 9 տա։ Հասկանում ենք, որ Արան 9 տարեկան է։ Հաջորդ նախադասության մեջ ասվում է. Պապիկը 6 անգամ մեծ է Արայից, այս բառան գծենք, 6 անգամ։ Սա նշանակում է, որ պապիկի տարիքը իմանալու համար պետք է Արայի տարիքը բազմապատկենք 6-ով։ Կլինի այստեղ պապիկ։ Պապիկի տարիքը հիմա գտնելու համար ինչ պետք է անենք։ Այո, պետք է Արայի տարիքը բազմապատկենք 6-ով։ Կլինի 9 անգամ 6 կլինի 54։ Այսինքն պապիկը 54 տարեկան է։ Քանի տարով է պապիկը մեծ Արայից։ Եկ վերջին նախադասության մեջ հարցնում է, թե քանի տարով է պապիկը մեծ Արայից։ Որպեսզի իմանան, քանի տարով է Արայից մեծ պապիկը, պետք է պապիկի տարիքից հանենք Արայի տարիքը։ Կլինի, տարբերությունը կլինի, այստեղ մի քիչ ներքև տանեմ ներքևի գրածը, մենք չխանգարի, գրենք պապիկի տարիքի տարբերությունը, ուղղակի գրենք տարբերությունը, կլինի պապիկի տարիքը հանած Արայի տարիքը, այսինքն 54 տարեկանից կհանենք 9 տարեկան, կլինի 54-ից որ հանենք 9-ը, կլինի 45։ Նշանակում է այս 45-ը, որ պապիկը Արայից մեծ է 45 տարով։ Սակայն մի քիչ ավելի ցախ, որ գրենք աջ կողմում բեն։ Բեն պատասխանները։ Սա մեր Ան է։ Հիմա գրենք այստեղ բեն։ Հայրիկը 36 տարեկան է։ Գրենք դա։ Հայրիկ հիմնականաբար մեծատառով 36 36 տարեկան, միայն գրենք տն, նա 27 տարով մեծ է Հայկից, գրենք այստեղ Հայկ։ Հիմա ի՞նչ է նշանակում նա 27 տարով մեծ է Հայկից, այսինքն Հայկի տարիքը իմանալու համար պետք է Հայրիկի տարիքից հանենք 27, այսինքն 36-ից հանած 27, կլինի, այո, 9 տարեկան։ Նշանակում է Հայկը 9 տարեկան է։ Քանի անգամ է Հայրիկը մեծ Հայկից։
Քանի անգամ է հայրիկը մեծ հայկից, որպեսզի իմանան, կգտնենք։ Մենք կգրենք այստեղ։ Քանի անգամ Հիմա, որպեսզի այդ իմանանք, քանի անգամ է մեծ, պետք է ինչ անենք։ Հայրիկի տարիքը բաժանենք հայկի տարիքին, որպեսզի իմանանք, թե քանի անգամ նա մեծ հայկից։ Կլինի 36-ը բաժանած 9-ի, որը հավասար կլինի 4-ի։ Այսինքն հասկացանք, որ հայրիկը հայկից մեծ է 4 անգամ, ոչ թե 4 տարով, այլ 4 անգամ։ Ուստի եմ հասկանալի էր, եթե ոչ, կարող եք նույնպես սեղմերադմիջում և փորձել ինքնուրույն լուծել խնդիրը։ Անցնենք հաջորդին։ Հիմա, մարզիր ուշադրությունդ և հիշողությունդ։ Աստղերը գծիր մեկ հպումով առանց մատիտը թղթից կտրելու յուրաքանչյուր գիծ գծելով միայն մեկ անգամ։ Առաջին հերթին դա պետք անենք, հետո այժմ ուշադիր նայիր նկարին, ծածկիր այն և փորձիր պատկերել կետերը նույն դիրքում։ Ներքևի մեջ հասնենք ալբերի ներքև։ Հիմա, նախ փորձենք աստղիկները, որ կա այստեղ, հա, պատկերենք ուղակի գրիչի կամ մատիտի ընդամենը մեկ հպումով։ Դրա համար խորհուրդ է դրվում այստեղ սկսել աստղիկի այս գագաթից, հիմա այստեղ ես ցույց տամ առանց օգտագործելու այս վերևի պատրաստի նշանները, գրենք, սկսենք այստեղից։ Իշտում ենք ներքև, այստեղ, հետո կալիս ենք աջ, նորից գծեմ, հետո այստեղից գնում ենք ծախ, իշտում ենք ստեղից դեպի ներքև և բարձանում ենք դեպի վերև։ Միքից սիրուն չստացվեց, բայց ես առանց կանոնի մի խոսքով։ Կարող եք մի քանի անգամ փորձել, հետո ավելի սիրուն ստանում։ Մի հատ էլ փորձե։ Մի քիչ ավելի լավ ստացվեց։ Սայնց հետո դուք արդեն փորձեք թղթի վրա գծելուց հետո դնել այս կետիկները և համեմատել գրքում տրվածի հետ, որպեսզի հիշենք, թե որ մասում, որ երանկյան մեջ ստեղ ինչ գետիկներ էր տրված և ինչ գույնի և ինչ քանակության։ Անցնենք առաջ։ Հիմա, հաջորդ հետ է պետք անենք, այստեղ ինչ ատրված, 13-որդ վարժության մեջ։ Շարունակելով մեկը մյուսին լրացրեք վանդակները։ Այստեղ, վանդակներից տեսնում ենք առաջինում գրած է 18, սլակները դրած դեպի հաջորդ վանդակները, իսկ սլակների վերևում տրված են գործողությունները, մի տեղում պետք է գումարվի, մյուս տեղում հանվի և այսպես շարունակ։ Այստեղի թիվը գտնելու համար պետք է ձախ թվի հետ կատարենք վերևում սլակի վերևում նշված գործողությունը, տվյալ դեպքում պետք է գումարենք 26։ Բնականաբար կարող ենք այս ամեն ինչը նաև կատարել մտքում, դասարանի աշակերտների մյուս ընկերների հետ միասին, և կարող ենք նաև կատարել ինքնուրույն։ Հիմա 18-ին գումարած 26,
կարող ենք ինչպես մտքում այնպես էլ կատարել ըստ տակետակ գումարումների։ Մի անգամ այստեղ ցույց կտամ տակետակ, մյուսը կարող ենք ամբողջությամբ կատարել մտքում։ Օրինակ 18-ին գումարած 26 կլինի այստեղ, 8-ին գումարած 6 կլինի արդեն 14, 4-ը կգրենք, 1-ը կպահենք մտքում, 1-ին գումարած 2 կլինի 3, 1-ը ունենք մտքում պահած, կլինի 4, այսինքն այստեղ կլինի 44։ Հիմա հաջորդ վանդակում գրելու համար մնացածը փորձենք կատարել մտքով, 44-ից հանած 14 կլինի, այո, 30, այսինքն պատասխանը կգրենք այստեղ 30։ Այս վանդակում գրելու համար պետք է 35 գումարենք 28 կլինի 58։ Մյուս վանդակում գրելու համար կգրենք 58-ից հանած 18 կլինի 40։ Եվ մյուս վանդակին կլինի 45 գումարած 45 կստանանք 85։ Հաջորդը 85-ից հանած 47 կլինի 38։ Մյուսը 38-ին գումարած 35 կլինի 73։ Եվ 73-ից հանած 47 կլինի ինչքան, այո, մի պաստը, լավ, գրենք սասամտքով մի քիչ ավելի դժվար կլինի, փորձենք գրել տակետակ, լավ, 73-ից հանած 47, ավելի ճիշտ, որ դու մտքով մի քիչ կարող դժվարանա, գրենք, 13-ից հանած 7 կլինի, 6, 1-ը պարտքենք վերցրել, մնացել այստեղ 6, 6-ից հանած 4 կլինի 2-ս, այսինքն 26։ Նման ձևով գործողություններ կարող են կատարել նաև մյուս թվերի համար, օրինակ, մենք կարող ենք ստեղ 18-ի փոխարեն գրել մի այլ թիվ, օրինակ 20, և գործողությունները կկրկնել նույն հերթականությամբ։ Անցնենք հաջորդին։ Որը մեր վերջին բառությունն է այս դասի, ինչ ասում, գործնական աշխատանք է, պետք է կատարել, բանդակավոր թղթի վրա գծիր ABC եռանկյունը, ABC, որը որ տրված է կողքին, և տար A ուղիղն այնպես, ինչպես պատկերված է նկարում, այստեղ տրված է, այսինքն, B գագաթով, անցնում է այս ուղիղը և ինչպես տեսնում ենք, AC կողմը հատում է հավասար երկու մասերի։ Ինչից ենք հասկանում, որ բաժանում է երկու հավասար մասերի, նայում ենք վանդակավոր թղթի վրա այստեղից, մինչև այստեղ և ստեղից մինչև այստեղ նույն հեռավորություններն են։ Տեսնում եք այստեղից այսքանը և ստեղից այստեղ, քանի որ AS անկյունագծերը մտնվում են վանդակի անկյունագծերով, իսկ դրանք բոլոր իրար հավասար են։ Ես նորից չնջեմ, այսինքն A ուղիղը հատում է եռանկյունը B գագաթով և AC կողմի միջնակետով երկու հավասար մասերի։ Հիմա կտրիր պատկերը եզրագծով, ծալիր A ուղիղով և պարզիր համաչապ է արդյոք այն ահողի նկատմում, այսինքն պետք է այս ահողի վրայով կտրենք մկրատով և փորձենք երկու հատույթները, երկու մասերը միացնենք, դնենք իրար վրա և փորձենք հասկանանք արդյոք իրանք համագնում է։
Նախորդ ասեմ, որ այո, համակնելու են, քանի որ մենք այստեղ գործ ունենք հավասարակողմ ABC ներողություն հավասարասրուն ABC եռանկյան հետ, որը B գագաթով A ուղի միջոցով հատվում է ներողություն երկու հավասար մասերի։ Եռանկյունների մասին առանձին կանդադառնանք դրան համապատասխան դասի ընթացքում։ Այսօրվա համար ես նախապատրաստել եմ այս քանը, հուսով եմ ձեզ դուր եկավ, եթե ցանկանում եք շարունակ որպեսի նման վիդեոներ նույնպես տեսնել եւ ստանալ լրացուցիչ օգնություն դասերի համար, բաժանորդագրվեք իմալիքին եւ սեղմեք ցանգակի օճակը։ Այսօրվա համար նախատեսել եմ այս քանը, շնորհակալություն դիտման համար եւ ցանկանում եմ ձեզ հաջողություն։ Ստեսյուն, կհանդիպենք հաջորդ դասին։